Յուրաքանչյուր հարց, գիտեմ, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որևէ թեմա չգտնելով Կարապետյանի հետ կապված, ամբողջ օրը քարոզում է իր հետ կապված անձնական, որևէ բան չեն կարա իրանք ասեն։ 60 տարեկան է, չեն կարա իր անցած ճանապարհից մի բան ասեն, որ մի բան լավ չի արել։ Եթե ասում են, ինչ է արել Ղարաբաղյան պատերազմի ժամանակ 44 օրյա, ՔՊ-ից կա մարդ, ում Ադրբեջանը Ղարաբաղյան պատերազմից հետո ռոզիսկ է տվել։ Իսկ ինչի՞ց է, որ մեզ են ռոզիսկ տալիս, բայց իրանք մեզ են հարցնում, մենք ինչ ենք արել, իրանք չգիտեն մենք ինչ ենք արել։ Մեզ պետք է առաջնորդ, որ կարողանա պայմանավորվի։ Տենց են ապահովում երկրի զարգացումը, կարողանա ներդրում բերի, գործարաններ, հենց ասում են գործարաններ, սկսում են բան ասել, ասում են բարձր տեխնոլոգիաներ, հա, բարձր տեխնոլոգիաներ զարգացրու Երևանում, բայց շրջաններում դու այսքան այդ 8 տարվա մեջ քանի բարձր տեխնոլոգիական հիմնարկ ես հիմնել։ Այս մարդիկ որտեղ պետք է աշխատեն, 100 հազարավոր հայաստանցիներ։